Ժողովուրդյան, ինչ կարում են անեն, որ մենք պարտվենք։ Հենց գավառի ճանապարհին Տիգրան Արձականցյանը լայվով դիմեց ընտրողներին, խախտումներ են եղել, իրենց քվեաթերթիկը ընտրողներին չեն տվել։ Դեմոկրատների վարչապետի թեկնածուն պնդում է քվեարկելը հանուն հայրենիքի ու հանուն հաղթանակի։ Նա հույս ունի, որ մյուսներն էլ կհետևեն իր օրինակին։ Չընդունեցին, որպես պատգամավորի թեկնածու, ձեր ապագա վարչապետ, մեր հայրենիքի ծառա, որ պետք է ես իմ բոլոր ունակությունները, իմ փորձերը ներդնեմ մեր երկրի համար, ես ձեզանով կարամ հաղթեմ։ Հրանտ Բագրատյանը շեշտում է, քվեարկել է հանուն փոփոխության։ Ազատություն կուսակցության նախագահը համոզված է, միայն ճիշտ քվեարկելով կփրկենք հայրենիքը։ Բայց հավատարը մարդարությունը պետք է փոկենք, մենք հայրենիք ենք եկել փրկենք։ Մենք հիմա Ալիևի դեմ ենք քվեարկում։ Էսի խրամատա, սա առաջնակից է, սա ռազմաճակատի գիծ է, ուրիշ բան չի սա։ Այս ընտրություններով պետք է մերժել ապազգայինը։ Զարթոնքի ղեկավարը քվեարկել է հանուն ազգային իշխանության։ Արա Զորաբյան ընտրատեղամաս է գնացել կնոջ ու փոքրիկ դստեր հետ։ Մեր ակնկալիքը հետևյալն է, որպեսզի ազգային ժողովում մենք լինենք արժեամակարգի պաշտպանները։ Անկախ նրանից մեր ժողովուրդը այս կարճ ժամանակահատվածում կասնի մեզ վստահել է իր քվեն տարտե չիտա, մենք մերդուն ենք մեր գործը շարունակել ենք։ Հանուն թռիչքի ընդդեմ գողապետության Արման Բաբաջանյանը վստահ է, հիմա լինել չլինելու ընտրություն է։ Շիրինյան Բաբաջանյան դաշինքի առաջնորդները վստահեցնում են, քվեարկել են հանուն հանրապետության։ Սա բացառիկ հնարավորություն է շտկվելու, շտկելու մեր մեջքը, ուղղելու մեր ողնաշարը և ոտքի կանգնելու։ Արդար Հայաստան կուսակցության նախագահը ընտրատեղամաս է գնացել արդարության հետևից։ Նորայր Նորիկյանի հանունների շարքը երկար է, նա համոզված է, այս ընտրությունը կլինի վճռորոշ։ Հանուն բարեկեցիկ և զարգացած պետության հանուն, մեր ժողովրդի խաղաղ անդորի հանուն, խաղաղ Հայաստանի։ Մեր տունը Հայաստանն է, հիշեցնում է Տիգրան Ուրիխանյանն ու քվեարկում հանուն այդ տան։ Վարչապետի թեկնածուն հույս ունի, որ այս ընտրությունը կանցնի ազատ ու արդար։ Խստակույնս պատժվելու են բոլոր նրանք, ովքեր կփորձեն խախտել օրենսդրությունը և կարգը։ Վարչապետ դառնալ չի ուզում, Սամվել Բաբայանը կրկնում է, իրեն տեսնում է պաշտպանական ոլորտում։ Ազատական կուսակցության նախագահը վստահ է, ամեն ինչ որոշելու է ընտրողը։ Ուժեղ ապրեք, չվախենակ, հզոր լինեք, այդ հրաօգտին։ Մարդ ուրախությամբ պիտի գնա ընտրության, հենց այդպիսի երկիր ստեղծելու համար է Կարին Տոնոյանը գնացել ընտրատեղամաս։ 5165 շարժման ղեկավարը քվեարկել է իր երազանքների Հայաստանի համար։ Կգա այդ օրը, և այդ օրվա համար են եղել բոլոր պայքարները, առաջին արցախյանից սկսած մինչև վերջինը, բոլորը գնացել և կրվել են այդ հաղթանակի համար։ Հանուն Հայաստանի, բայց առանց մեկնաբանության քվեարկել են քաղաքացու որոշում կուսակցության ղեկավար Սուրեն Սահակյանը և Ազատ Հայրենիք դաշինքի վարչապետի թեկնածու Անդրեաս Ղուկասյանը։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։